Այս ինչեր են պարզվում, Արցախի մի մասը Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը կրվել են կազինոյում, բացառիկ մանրամասներ։ Բոլորը ցնցված են այս լուրից, այս ինչեր են պարզվում, Արցախի մի մասը Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը փաստորեն կրվել են կազինոներում։ 100% համոզված են, որ Արցախի մի մասը Սերժ Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանը կրվել են կազինոյում, կփորձեմ հիմնավորել, ինչպես է լինում, որ այսօր պատերազմից այսքան ժամանակ է անցել, թե Սերժ Սարգսյանը և թե Ռոբերտ Քոչարյանը չեն խոսում առհասարակ Արցախի Հանրապետությունից, նրա ապագայից, նրա կարգավիճակից, դա չի նշանակում, որ նրանք ֆիզիկապես հեռացված են Արցախի Հանրապետությունից և նրանք այլևս իրավունք չունեն խառնվեն Արցախի Հանրապետության հարցերով։ Կա եւս մեկ մտորում, որ նրանք Արցախը կրվել են ոչ թե Ադրբեջանին, այլ Ռուսաստանի Դաշնությանը։ Պատերազմից հետո չեմ կարծում, որ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը կվախենային Ադրբեջանից, սակայն Ռուսաստանից կվախենան 100%։ Արցախցի գեներալները, չգիտես ինչու, նրանք էլ են լուր, կարծես Արցախը գոյություն չունի։ Քոչարյան, Ռոբերտ ու Սերժ Սարգսյան, դուք ինչ է, Արցախից եւ պայքարից հետագա ձեռքներ լվացել եք, չեք պայքարելու Արցախի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության համար դուք ձեր պայքարը մեկընդմիշտ մոռացեք, եթե անգամ նայենք սահմանադրությամբ, ձեզ արդեն սահմանադրությունը սահմանափակում է ընտրվել պետության ղեկավար, դուք ճիշտ կանեք գնաք Արցախ և փորձեք գոնե կյանքի մեջ մի բան անել ձեր հայրենիքի համար, Հայաստանի Հանրապետությունից թալանածը տարեք ներդրեք Արցախում և հանգիստ թողեք Հայաստանը, և ձեզ մի բան զգուշացնեմ, ՀՀ-ում եթե գետ մեկ կրակոց եղավ, դուք և ձեր ընտանիքի բոլոր անդամներով եք պատասխան տալու, գնացեք Արցախ ու ծաղկեցրեք Արցախը, եթե դուք ձեզ արցախցի հայ եք համարում, ձեր գեներալների թալանածը տարեք իրենց հետ միասին։ Ադրբեջանը չի հրաժարվել իր նենք ծրագրերից, Արցախի ազգային անվտանգության ծառայությունը տեսանյութ է հրապարակել, բացառիկ մանրամասներ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանի հատուկ ծառայությունները իրենց ողջ ներուժն ուղղել են համացանցային հնարավորությունների կիրառմամբ կիբերհարցակումների և արցախցիներին սոցիալական ցանցերում տարբեր դավադիր գործընթացների մեջ ներգրավելուն ուղղված գործողությունների կազմակերպմանն ու իրագործմանը։ Այս մասին հայտարարությամբ է հանդես եկել Արցախի ԱԱՑ-ն։ 2020 թվականի 44-օրյա պատերազմը աննկարագրելի արհավիրք էր Արցախի Հանրապետության քաղաքացիների համար, ու թեև 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից հետո ակտիվ ռազմական գործողությունները դադարեցվել են, այդուհանդերձ Ադրբեջանը չի հրաժարվել իր նենք ծրագրերից և շարունակում է Արցախի Հանրապետության խաղաղ բնակչության նահաբեկելուն, արցախցիների մեջ պլանավորված խուճապ ձևավորելուն և այն պահպանելուն ուղղված քայլերը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանի հատուկ ծառայությունները իրենց ողջ ներուժն ուղղել են համացանցային հնարավորությունների կիրառմամբ կիբերհարցակումների և արցախցիներին սոցիալական ցանցերում տարբեր դավադիր գործընթացների մեջ ներգրավելուն ուղղված գործողությունների կազմակերպմանն ու իրագործմանը։ Հատկանշական է, որ այդ մեթոդներն ու հնարքները պարբերաբար փոփոխվում, կատարելագործվում են, սկզբում հայկական համացանցային տիրույթից պատճենվել են Ստեփանակերտի և Արցախի Հանրապետության հանրաճանաչ վայրերից տեսարաններ և ադրբեջաներեն տեքստերի ուղեկցությամբ վերահրապարակել, այդ կերպ արցախցիների մոտ փորձելով ձևավորել անպաշտպանության զգացողություն և ադրբեջանցիների կողմից Արցախի Հանրապետության տարածք ազատորեն ներթափանցելու տպավորություն։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից այդ տեսանյութերի կեղծ և բեմականացված լինելը բացահայտվելուց հետո կատարվել է հանրային գիտակցության վրա ներազդելու մեթոդի փոփոխություն և նորացում։ Ամենատարբեր միջոցներով շահագրգռելու և տարբեր պատճառաբանություններով համոզելու եղանակով սոցիալական ցանցերի Արցախի օգտատերերից ձեռք են բերվել Ստեփանակերտի վերածննդի հրապարակի «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի և այլ վայրերի լուսանկարներ կամ նույն վայրերում կատարված տեսանկարահանման արդյունքներ և կրկին ադրբեջանական խոսակցության ուղեկցությամբ հրապարակվել Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից։ Այդ օրինակ դեպքերը բացահայտելուց և դրանց ծագման աղբյուրները մերկացնելուց հետո ադրբեջանական հատուկ ծառայությունները կրկին վերափոխել են գործողությունների բնույթը, այս անգամ որպես թիրախ սկսել են ընտրվել ոչ միայն քաղաքացիական անձին, այլև զինծառայողները, որոնց հետ Facebook, ВКонтакте, Telegram և սոցիալական այլ ցանցերում բացված կեղծ և գայթակղի ճեջերով տևական ժամանակ շփվելուց և կապ ձևավորելուց հետո ձեռք են բերվել անձնական տվյալներ, անձնագրի, զինվորական գրքույկի լուսանկարներ, վարել ինտիմ բնույթի և անպարկեշտ արտահայտություններ պարունակող գրագրություն ստացել մարմնի տարբեր մասերի լուսանկարներ, որից հետո դրանք հրապարակելու սպառնալիքի գործադրմամբ մեր քաղաքացուն դարձրել սեփական պահանջները բավարարելու գործիք։ Անձնական տվյալների և պատիվն ու արժանապատվությունը նվաստացնող տեղեկությունների հրապարակման վտանգի ռիսկով շղթայված անձանցից հետագայում փորձի արվել ստանալ Արցախի Հանրապետության տարբեր վայրերի լուսանկարներ, զորամասերի տեղակայման վայրերի սպառազինության մեջ մտնող զենքի
եւ զինամթերքի տեսակի եւ քանակի վերաբերյալ տեղեկություններ։ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը պարբերաբար եւ յուրաքանչյուր նմանատիպ դեպք ի հայտ բերելու պահին ոչ միայն հանրությանը տրամադրել է անհրաժեշտ տեղեկություններ, այլև ներկայացրել հանրության գիտակցության եւ տրամադրությունների վրա ազդեցության ադրբեջանական ձեռագիրն ու հնարքները, դրանց տիրապետելու եւ հնարավոր դրսեւորումներից պաշտպանվելու համար։ Այդուհանդերձ շարունակում են գտնվել անձինք, ովքեր դառնում են նման գործողությունների զոհ եւ միաժամանակ Արցախի ներքին անվտանգության ուղղված սպառնալիքների իրագործման գործիք։ Նմանատիպ դեպքերից խուսափելու նպատակով Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է սոցիալական ցանցերում զերծ մնալ կասկածելի օգտատերերի հետ շփումներից անձնական բնույթի տեղեկություններ, լուսանկարներ կամ տեսանյութեր, Արցախի Հանրապետության անվտանգությանն առնչվող տեղեկություններ փոխանցելուց, իսկ նման իրավիճակում հայտնվելու դեպքում անմիջապես իրազեկել մեզ, ցուցաբերելով բարձր քաղաքացիական գիտակցություն եւ կարգապահություն, մենք ոչ միայն հակառակորդին կզրկենք Արցախահայության նկատմամբ թշնամական գործողություններ ծավալելու հնարավորությունից, այլև կունենանք առավել պաշտպանված եւ անվտանգ հասարակություն, նշված է հայտարարությունում։ Հարգելի պարոն նախարար, ուրախ եմ եւ ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում եւ շատ ուրախ եմ մեր երկրների հարաբերություններում ի հայտ եկած նոր դինամիկայի համար։ Ընդամեն օրեր առաջ այստեղ էր Վրաստանի արտադատության նախարարը, որին ցավոք COVID-ի պատճառով չկարողացա հանդիպել։ Մեր ոստիկանության պետը նախորդիվ այցեր ունեցել Վրաստան։ Մենք նախորդ տարին ամփոփեցինք Թբիլիսիում տեղի ունեցած հայ վրացական միջկառավարական խորհրդի նիստով։ Դրանից առաջ մի քանի անգամ հանդիպում եմ ունեցել Վրաստանի վարչապետ իմ ընկեր Իրակլի Ղարիբաշվիլի հետ։ Իմացա, որ օմիկրոնը իրեն էլ է հասել, խնդրում եմ իմ բարեմաղթանքները կփոխանցեք։ Եվ շատ կարևորում եմ, որ մեր իրավապահ համակարգերի հետ սերտ համագործակցություն են հաստատում, դա կարևոր է մեր երկրների անվտանգության, իրավակարգի պահպանության համար։ Կրկին ողջունում եմ ձեզ։ Ուբեսանովիտ դիդիմալովա չխոդուսիս նոգամանախեդրո։ Ողջունում եմ եւ խորին շնորհակալություն եմ հայտնում, որ հանդիպման համար ժամանակ եք տրամադրել։ Դիդիպատեյու չեմ ցույց կտա չխոդրա։ Սասուն քչի չամուզանեվա։ Ինձ համար ձեզ հետ հանդիպելը եւ Հայաստանում գտնվելը մեծ պատիվ է։ Քոն դասը ֆիլմ ու կիթխա դանվարա, պատոնմա Իրակլի Ղարիբաշվիլմա, Սակարտուս պրեմիեր-մինիստրմա։ Իհարկե ջերմ ողջունները փոխանցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ձեզ։ Քոնից ցոնքեթի Սակարտուս զալի մշտովանի մեզոբելիա, պարտնիորիա, մեգոբարի քեղանա։ Դուք գիտեք, որ Վրաստանի համար Հայաստանը շատ կարևոր գործընկեր է, հարևան է եւ ընկեր երկիր է։ Չէ, ողջույն աղմուշնացնում եմ ոմեխի խաղի, կարծոյի ոլազի ախլոբելի ადამიანები դեր որ ჩვენ სომხები და ქართველები ერთმანეთისთვის ჩვენი ტრადიციებით, ჩვენი ადათესებით. Ես միշտ ընդգծված նշում եմ, որ հայերս եւ վրացիներս ամենամտերիմ ժողովուրդներն ենք։ Մենք շատ հարազատ ենք եւ նման ենք եւ ավանդույթներով եւ մշակույթով եւ շատ հարազատ եւ մտերիմ ենք ամեն հարցում։ Աչիխեբը ճիշտ տարանշունով ճիշտ զատվորտ նաձուլած երթի շեխոտի շեմ դեպ մարդա դամը գովտեսը վիտ ոդի։